Բարև ձեզ, երկրի հարցասրահի եթերում։ Հայաստանի անկախության տոնակատարություններին հաջորդեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, շնորհավորական ուղերձներին հաջորդեցին գնահատականներն ու մեկնաբանությունները կապված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների հետ։ Այս ընթացքում շարունակում է մտահոգիչ մնալ Սիրահայության վիճակը, նույնիսկ այս պայմաններում Սիրահայությունը նշում է Հայաստանի անկախության տոնը, իսկ Հայաստանում մեկնարկել եւ շարունակվում է օգնիր եղբորդ նախաձեռնությունը։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Հոյդա բյուրոյի անդամ Հայդատի կենտրոնական խորհրդի ատենապետ Հակոբ Տեր Խաչատուրյանի հետ բարի երեկո։ Բարևձեզ։ Դուք հարկավ հետևում եք այս թվարկածը իրադարձություններին, մասնավորաբար խոսքը Սիրիայում ստեղծված իրավիճակին է վերաբերում։ Ինչպես եք գնահատում, ինչպես կմեկնաբանեք այս իրավիճակը։ Գիտեք, Սիրիայի համար իսկապես շատ ծանր իրավիճակ է այսօր, որովհետև Հալեբի մեջ եւ այլուր այն ուղղակի ենթակա է ծանր վնասներու, գոլուսներու, լան հատական մագաղթակով, լա ասկային հաստատությունների իմաստով, որտեր երկու բարականերուն ալ, ինչպես գիտեք, այս վերջին օրերում բավական թեժացած է վերջին ամիսներուն իրականության մեջ, եւ այդ օրամատ Հայապական Թաշնակության համարաշնայությունը, որ ամեն կծով, ամեն կնով հասնինք օժանդակության, եւ այդ ուղղությամբ, ինչպես նշեցիք, ունենք օգնի եղբոր ծրագիրը, որ հիմնականի մեջ Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի նաև գադարելիք նպաստն է Սուրիահայության, ինչպես նաև Սպիրկի տարածքին բոլոր քաղաքներում մեջ քրեթ է, արդեն իսկ զգազմված են միացյալ մարմիններ, որոնք գգադարեն հանքանակություններ, և այդ հանքանակությունը շատ ատակցեղով պետք է հասցնենք Սիրիահայության, որովհետև մեծ գարիքներ գոյություն ունին, և անհրաժեշտ է այդ օժանդակությունը իսկապես գադարել շուտապույտ։ Օգնիր եղբորդ քաղաքացիական նախաձեռնությունը Հայաստանում լայն թափ է հավաքել, իսկ Սփյուռքում հասկանալի է, Սփյուռքը բազմաշերտ հասկացողություն է, ընդհանուր առմամբ Սփյուռքում կա այդ ընկալումը, կա իրավիճակի գնահատականը եւ համաժեք վերաբերմունքը։ Այո, պետք է ասել, որ նախ Սփյուռքի մեջ ունենք մեծ տիպով սիրիահայեր, նախկին սիրիահայեր, որոնք բնականաբար իրենք խտանգ հանդիսան նաև այս գործին, առավել Հայապական Թաշնակության բոլոր մարմինների ճամփով մենք նախաձեռնության ենք դիմաց, որպեսզի կազմվի միացյալ հանձնախումբը, միացյալ հասկացողության դակ, առհասարակ կհասկնանք ուրեմն բոլոր հայրակիրական եկեղեցու շերտերու մասնակցությունը, գաթողիկե եկեղեցու, ավետարանական եկեղեցու, ինչպես նաև գլխավոր կազմակերպությունները, հիմնականի մեջ հայ երեք կուսակցությունները, հայ պարեկոձական ընդհանրությունը և հայ ազգության միության շուրջ հավաքված են քաղուտները և կկազմակերպվի այդ օժանդակության աշխատանքը։ Կրեթե ամենտեղ հաջողած այդ միացյալ աշխատանքը, իսկ դեղ ուր չկա միացյալ մարմին, յուրաքանչյուր գազմագերպություն ինքնին արդեն նախաձեռնած է։ Միացյալ մարմին ասված է Սփյուռքի տարբեր տարբեր քաղաքների մեջ, օրինակ կա Ամերիկայի Արևմտյան Շրջանի միացյալ մարմին, կա Կանադայի միացյալ մարմին, Եվրոպայի մեջ ստեղծված է հատուկ մարմիններ, որոնք բնականաբար իրարից անկախ, բայց նույն նպատակի համար հանգանակություններ են գազմագերպած, և արդեն իսկ մեկ մասը հասած է Սուրիա։ Նշենք օրինակ համը, որ Հայկության միությունը հունիսից ի վեր արդեն գրթական հատուկ ծրագրի համար ֆոնդեր պատրաստած, և այդ օժանդակությունը հասուցած է Սուրիահայության, որտեղ Սուրիո մեջ ալգազմված է միացյալ մարմին, որպեսզի համատրե այս օժանդակությունը վերածելու նպաստի, այդ նպաստը գտնալ սննդերեն, գտնալ ուղղակի դրամ կամ այլազդան օժանդակություն ժողովրդի լայն խավենում։ Ես պիտի հարցնեի, թե ասենք նույն սկզբունքներով, նույն միջոցներով, նույն մեթոդներով այդ աշխատանքները կազմակերպվում, ինչ որ Հայաստանում օգնիր եղբորը ծրագիրն է։ Գիտեք ինչ, առհասարակ այո, առհասարակ այո, ինչպես ասացի, մեկ դարբերությունն այն է, որ ուղղակի օժանդակության փոխարեն մի անհանգանակային է առհասարակ այժմ տեղի ունեցող աշխատանքներ Սփյուռքի բարակային, մինչդեռ Հայաստանի բարակային այդ օգնիր եղբոր ծրագրի ճամփով նաև ուզում ենք Պերնադատ օտանաների ճամփով արագ նպաստ հասցնել Սուրիահայության, նկատյունալով, որ Հայաստանից արդեն Պերնատար ինքնաթիռներով, այո, իսկ մինչդեռ Սփյուռքից ավելի դժվար է այդպիսի բան գադարելու, ուրեմն հիմնականի մեջ մեր գետոնացումը նյութականի վրա է, մեկ դարբերություն այդ կարելի է նկատել, իսկ մյուսը նաև բնական է, որ յուրաքանչյուր շրջանի տեղական պայմաններով համեմատ թիմում է ժողովրդին, այդ անում են հայագուպներու ճամփով, հայ եկեղեցիներու ճամփով, հայ այլազան գազմագերպությունների գետոններու ճամփով, և նաև թիմում են երբեմն նույնիսկ web, ինտերնետային միջոցի, որպեսզի այդ գումարները հանգանակենք
Եվ վերջնել հաշվետվությունը գտավի։ Թե յուրական ճուշերչան ինչ է ուղարկած եւ ինչպես է ուղարկած։ Հիմա ինչ ընթացքի մեջ է, արդեն ուղարկվել է թե հանգանակությունների ընթացքը։ Ինչպես ասացի, հոմի առաջին բաժինը ուղարկվել է, որոնք գրթական ծրագրի նպաստ հադուկ հանգանակություն է եղած, իսկ մնացյալները յուրական ճուշի երկրի ուղարկում է շատ արագ։ Մենք խնդրել ենք բոլոր շրջաններից, որ այդ գտավի ամսական թելությամբ, այսինքն նվազագույն ամիս անգամ ինչ որ հանգանակի այդ ուղարկեն, որովհետև ինչպես նշեցի, գարիկները այնքան բազմազան են եւ այնքան անմիջական, որ իսկապես դժվար է երևակայել, որ գարիկը միան 2-3 ամիս անգամ այդպիսի բան հասցնել։ Թե անշուշտ որ 1-2 ամիսին մի դեսնենք, թե որքանի մասին է խոսքը, որքան հաջողած ենք մեր նախաձեռնությունների մեջ, եթե որ մեր դեսեմ ընդհանուր նախաձեռնությունը մի անտաշնակությանը չէ, եւ ադրությամբ շատ ուրախ ենք, որ բոլոր գազմագերություններն ալ, բոլոր հիմնական միությունները եկեղեցին ընդառաջած են եւ արդեն իսկ լծված աշխատանքի։ Այսինքն սիրահայության վիճակը համահայկական է, խնդիրը համահայկական է եւ ոչ միայն խոսքերով, այլեւ իրականության մեջ ռեալ կարելի ասել, որ սա համահայկական խնդիր է եւ դա միայն խոսքերով չի, իրականության մեջ էլ այդպես է։ Իրականության մեջ ճիշտ այդ է դարձած հիմա, որովհետեւ մենք խոսքի անցինք կոզի, որովհետեւ այդ կոզը բազմաշերտ է նաեւ, գա օժանդակության խնդիրը, ամիջական օժանդակության խնդիրը, գա քաղաքական նեցուղի խնդիրը, որովհետեւ մենք նաեւ սպյուքի տարածքին միավորված երկրներում է հատուկ աշխատանք դանինք, որովհետեւ այդ երկրները չանան նվազագույն թելաթերթ այդ հագամարտող կողմերում, որովհետեւ գալիադին չափ հայ փոքրամասնությունը զերծ մնա այդ դժբախտաբար հարվածներում, որում մեջտեղն է երբեմն բռնված։ Անպայման օրեն ինքը թիրախ չէ նկատառված, սակայն դժբախտաբար ինչպես կբադահի այսպիսի քաղաքացիական գրիների ընթացքին ժողովուրդն ալ զոհ կտանա։ Եվ ինչ եք կարծում, ճիշտ ժամանակին է այս նախաձեռնությունները։ Ես կգաձեմ, որ այո, բնական է, որ գիտեք ինչ նկատի ունեմ, որ մինչ այս արդեն խոսակցություններ տարածվեցին սիրահայության արտագաղթելու ծավալների մասին եւ այլն։ Գիտեք ինչ, մենք նաեւ ինչպես գիտեք, արտագաղթելու իմաստով մենք աշխատանք տարածենք, որ Հայաստանի իշխանությունները նաեւ ընդառաջեն որոշ չափով օժանդակելու այդ ծրագրին, լա այդ վիզաներու հարցի գաբակցությամբ, լա քաղաքացիության հարցի գաբակցությամբ, սակայն գոմնագի չենք անպայման զանգված այն արտակախտի, որովհետև հիմնականի մեջ այդ քաղոտը երկար դարիներով վերաստացված քաղոտ է։ Գիտեք, սուրյահայությունը թեև ավելի ստվարդ տիվերով է ամբողջացված ցեղասպանությունից հետո, բայց անգես շատ ավելի առաջ արդեն իսկ գոյություն ունեցած անդե հայ համայնք, հայ թեմ, պերիոթեմը շատ հին թեմերից մեկն է, և այդ ուղղությամբ պետք է ասել, որ մինչև այսինքն այսքան շուտ 1000 տարի առաջ արդեն իսկ գոյություն ունեցած անդե հայ համայնք։ Եվ լավ ձևավորված, որպես լավ գազմավորված քաղուտ է, իր ազգային բարդականությունների գիտագիտ քաղուտ է, իր հայրենիքի նկատմամբ իր բարդականությունները միշտ կատարած քաղուտ է, սուրյահայության մոտ գա այդ չեր մսկացումը մեկ ընդհանուր ժողովրդի պատկանելության, հայության իմաստով է, նաև բնականաբար որպես սուրյո քաղաքացիներ իրենք ունեցած են կարևոր թեր սուրյո ներքին կյանքի մեջ, սուրյո ընդհանուր տնտեսական ընկերային փառքավաճման հարցերում մեջ ունեցած են իրենց կարևոր թերը, և երկիր մնա որում մեջ օրինակի համար մենք ունենք երեսփոխան, որ հատուկ օրենքով մասնակցում է սուրյո խորհրդարանի, եղած է ժամանակ, որ ունենանք նախարար, ինչպես նաև ներկայիս, ուրեմն այդ ուղությամբ փոքրամասնությունը հատուկ դժվարություններ չէ ունեցած անցյալին, բացի երբեմն թեփկելու փերումով, ասենք այլազան հարցը, որ ասկե 50 տարի առաջ, 60 տարի առաջ կգան գոյություն ունեցած լինել, բայց անգեյ հետ կմնաց վերջին շրջաններում փոքրամասնությունը կարողացած է ինքնին լավապես կազմակերպել եւ բարեգիստ, բարենպաստ վիճակի մեջ գոյատևել։ Շատ լավ, շնորհակալություն, հենց այս պահին մենք փորձելու ենք կապ հաստատել Հալեպի հետ, տեսնենք ստացվի կապը, Ժիրայ Ռայսյանն է այնտեղից մեզ հետ զրուցելու, ազգային առաջնորդարանի բանվեր, բարի երեկո։ Բարի երեկո։ Գիտեք, մենք այս պահին Երևանում երկիր մեդիայի տաղավարում զրուցում ենք Հոյդաբյուրոյի անդամ Հայդատի կենտրոնական խորհրդի ատենապետի հետ, Հակոբ Տեր-Խաչատուրյանի հետ, և խոսում ենք սիրահայության խնդիրների, սիրահայության կարիքների մասին, խոսում ենք այն ծրագրերի մասին, որ այս օրերին իրականացվում են թե Հայաստանում, թե Սփյուռքում, Օքնիր եղբորը ծրագիրը Հայաստանում և համանման ծրագրեր ամբողջ Սփյուռքում, և կուզենայի իմանալ, թե արդյոք սիրահայության մոտ կա այդ զգացողությունը,
որ այս հարցը համահայկական հարց է եւ արդյոք կա այն զգացողությունը, որ Սիրահայության կողքին բոլոր հայերն են Հայաստանում թե Սփյուռքում։ Ինչպես երկար տարիներ Սուրյահայ եղած է ամբողջ հայության կողքին եւ այդ թերևս պատճառով մայր քաղուտ կոչված։ Այսօր երևի երբ մայր քաղուտը ինք վիրավորված է, ամբողջ հայությունը գեցած է Սուրյահայության կողքին եւ Սուրյահայությունը երախտագիտությամբ եւ շնորհակալությամբ գնդունի այդ ազնիվ եւ շատ չեր մոդելսումը մեր բոլոր ազգագիտներուն։ Իսկ ավելի առարկայական Սիրահայությունն այսօր կոնկրետ ինչի կարիք ավելի շատ զգում։ Իրականության մեջ գարիքները բազմատեսակ են, սակայն այդ գարիքներու ապահովման դժվարությունը լալուն գամա-գամա կգետրոնանա նյութական պաշնին վրա, որովհետև այլ գարիքներ, որ թուրսեն թերևս բիդի թյուրինը լարբերել սահմանային և դամ փոխադրության դժվարություններով դիմաց բիդի ստիպի Սուրյահայությունը դեղական միջոցներով ապահովել, որոնց պատճառով վերջավորության բիդիկա նյութական ծևով ապահովելու, որպեսի դեղական դվյալներով գարելլա այդ գարիքները ապահովել։ Ճիշտ այն, ինչի մասին մենք այստեղ զրուցում էինք տաղավարում, իսկ ընդհանուր առմամբ Սիրահայության տրամադրությունը այս պահին ինչպիսին է, մթնոլորտ ընդհանուր։ Սիրահայությունը իր դրամատրություն նախ պետք է ասեմ, որ բարձր է, որովհետև երբ գիտե իր գողքին գա ամբողջ իր ազգագիտները և ժողովուրդը, հայրենիքը, բեդականությունը, բելությունը, այնպես որ Սուրյահայության դրամատրությունը գմանա միշտ բարձր։ Իսկ այդ բոլորի գողքին անշուշտ դժվարությունները իր դեղը ունին, շատեր երբեմն գդեգարանան մարդկային այդ մեկը, գմտածեն զանազան ձևով դուրս գալու այս դժվարություններեն, ինչպես շատեր արժամ հապար մեկնած են երբեն Հայաստան կամ այլ ուր, որովհետև արժամապար գսեմ, երբ իր եդին ցկած են դուն, քորձ, դբրոց, ագում, եկեղեցի, այս բոլորը բոլորի գրնակ թարթուցած գարելի չէ, որ մեկը հերանա։ Սակայն անշուշտ կան նաև քիչեր, որոնք ունին իրենց հատուկ անձնական թյուրությունները, պայմանները, գարելիությունները և մտածած են թերևս քիչ ավելի երկար ժամանակով հերանալ երբեն, այդ բարական այլ է։ Իսկ հերացածների հետ կապը պահպանվում է։ Անկասկած։ Սակայն աշտ անոնք, որոնք գաբի դվյալներ ցկած են, կամ իրենք գաբի մեջ են Սուրյահայության կամ Հալեբայության հետ։ Ցավոք կապը կտրվեց, ինչի մասին է խոսում այն, որ այս իրավիճակում, այս պայմաններում գտնվող ժողովուրդը, Սիրահայությունը ուժ է գտնում նշելու միջոցառում կազմակերպելու և նշելու Հայաստանի անկախության տոնը։ Գազեմ Թալավակույն վգան է իր ունեցած ազգային փաց գիտակցության և հայրենասիրական հասկացումն, որ իրենց ճգնաժամի մեջ իսկ չեն մոռանալ իրենց հայրենիքի անկախության տոնը նշել, որովհետև իսկապես մեկ շատ կարևոր դոն է մեզ համար, երբ Հայաստանը 1991-ին արդեն վերակտավ իր անկախությունը, որը սկսած էր առաջին հանրապետության օրոք։ Ուրեմն այդ ուղղությամբ իսկապես քննադատի է, միանգամայն է զարմանալ Հալեբահայության կամ Սուրյահայության առհասարակ դոգունության, ազգային գիտակցության և նվիրումին գաղափարությամբ։ Հետո այսօրին մեր մոտ եւ անկախության տոնը նշվեց, հետո տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ եղան, չգիտեմ դուք ինչքանով եք հետևել այդ ամբողջին, թե չեք հետևել, բայց մի փոքր շեղվելով արդեն թեմայից անդրադառնամ նրան, որ նաեւ Միացյալ Նահանգներում պատրաստվում են նախագահական ընտրությունների, մրցավազքը Միացյալ Նահանգներում ինչ ընթացքի մեջ։ Գիտեք, այս հասարակ սովորություն է Միացյալ Նահանգներում մոտ, ինչպես շատ մարդ մտյան երկուներում մոտ, որ մեր քաղուտները կարևոր
հանրապետություններ ու նախաշեմին, ինչպես Ամերիկայի նախաքաղաքական հանրություններն են, դալիս են արժևորում, որը ինչպես գիտեք նաև Ամերիկայի մեջ, երբ նախաքաղաքական հանրությունը դեր ունենում, միաժամանակ նաև գա խորհրդարանական հանրություններում մի բաժին, որովհետև ներգրավվելու դան ամբողջությունը գվերնդրվի երկու տարին անգամը, և նաև ձերագույտի սենատորներու մի մասը, մեկ երրորդը, ուրեմն երեք հանրություններ են միասնապար, այսինքն երկուքը օրենսդիր և մեկը գործադիր իշխանության առաջին թեմքի, և առհասարակ հայությունը գարժևոր է այդ յուրաքանչյուր անհատի, նախագահենը սկսյալ մինչև կոնգրեսմեններու և սենատորներու յուրաքանչյուրի հայկական հարցերու գավաթությամբ ունեցած զգայնությունը և դված արդյունքը, ոչ թե միայն իրենց պարտադրամատությունը, թե վերջին երկու տարիներու ընթացքին ինչ է եղած այդ իրենց արդյունքը, և այդ հիման վրա գժշտվի առհասարակ ցանկ այն տեխնադրում, որոնց աջակցելու ենք, այդ պրոսեսը, այդ կորձընթացը ընթացքի մեջ է, անշուշտ կարելի չի ավարտած համարել, բայց հոգդեմպերին առհասարակ գդպվի այն ցանկը և գհորդորենք ամերիկահայությունը, որ հայանպաստ կեցված ցուցաբերած տեխնադրումն դա իր կրեն։ Իսկ այս անգամվա ընտրությունները ինչ-որ առանձնահատկություններ ունեն նախորդների հետ կապված։ Նախ ասեմ, որ մինչև վերջերս գար լուրջ ամերիկյան իմաստով և ոչ հայկական անպայմանորեն, ամերիկյան իմաստով գար լուրջ մեկ վերլուծում, թե այս ընդությունները դժվար են անցնելու, որովհետև շատ մոտ են տեխնածուներու այսպես կոչված վարգանիշը և տեխնածուներու հավանական քվեներու դոգոսը, որովհետև վերջին հարցախույզները այդ են ցույց տալիս, բայց վերջին շաբթվա ընթացքին այդ բավական փոխվել է, այն իմաստով, որ ըստ երևույթին նախագահ Օբամա որոշ առավելություն է ձեռք ցկած, ուրեմն այդ իմաստով հիմա այս հանքրվանին, որ նախագահական տեխնադրումները պիտի մեկնին վերջին հանքրվանի, և այդ հանքրվանի ընթացքին դեղի պիտի ունենա վիճաբանական ասուլիս, շատ ավելի կգարևորվի այդ հարցը, որովհետև մանավանդ մի Թրամփի տեխնադրումի կապակցությամբ այդ կարևոր հանքրվան է, որով գնա իր ռեյտինգը բարձրացնել, ուրեմն այդ իմաստով պետք է ասել, որ հետաքրքրական հնդություններ են, և առաջին անգամ լալով երկար տարիներ է վեր հստակ քաղաքապարական դարբերություն կա երկու տեղ։ Ես առանձնահատկություն ասելով նկատում էի ան, որ երևի թե այս անգամ առաջին անգամն է, որ Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունների ժամանակ տեխնացուներից և ոչ մեկը չի խոսում և չի խոստանում ճանաչել ցեղասպանությունը։ Չէ, գիտեք, այսին Օբամայի բարակային վստահ եմ, որ դերյակ են ձեր հերուստատի տողները, որ անցյալին շատ է այդպես խոսում լված, իսկ նախակարը եղած շրջանին մի շեշտած է, որ ինքը… Հիմա արդեն թեքնացուն էր, որպես ոչ մեկը ոչ խոսում է, ոչ խոսում է։ Մի Թրամփին ունեցած է որոշ արդարայդություններ, բայց գիտեք, այո, չունեն հավանապար այն ամուր հայտարարությունները, որ ունեցած են անցյալին, ճիշտ է այդ իմաստով, սակայն միշտ էլ հիմա գարձեմ բոլոր ամերիկայությունները վարժված է, որ որպես տեխնածու խոստում ինչ կնշանակի, և երբ կթարնա այդ տեխնածուն նախակա։ Լավ, ավարտենք, շնորհակալ եմ զրույցի համար, այսքանը երկրի հարցը ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Հույդաբյուրոյի անդամ, Հայդատի կենտրոնական խորհրդի ատենապետ Հակոբ Տեր-Խաչատուրյանի հետ, լավ մնացեք։